Ան մարդիկ, ու մետ դա թարել եք շպվել, կան մարդիկ, ում սիրել եք, կան մարդիկ, ում հազկացել եք, ովքեր ձեզ են հազկացել, հիմա երբ չեք շպվում, չեք սիրում, չի սիրում, էլ չեք հազկանում իրար, հիմա ինչ, իրենք վատն են, դուք վատն եք, երբ շփվում էիք լավն էին, երբ սիրում էիք ամենայն, երբ ձեզ հասկանում էին ամենաբարին էին, հիմա վերջ, արդեն վատն են, չէ մարդիկ, այդպես չեմ վարվում, այդպես շնորհակալ չեն լինում այն ժամանակի համար, որ նրանք տվել են ձեզ, այն ժամանակի համար, երբ նրանք սիրել են, դուք ժպտացել եք, հաճելի է եղել, երբ նրանց սիրել եք, երկինքներ հասել ու իմացել, ճախրել ինչպես է լինում, երբ ձեր դժվար պահերին նրանք լսել են ձեզ, օգնել, նաև, հիմա եթե չկան, հիմա եթե ձեր ճանապարհները այլ են, բաժանվել են, ուրեմն ինչ, նրանք վատն են, չէ, այդպես չի լինում մարդիկ, սովոր եք գնահատել ամեն մեկին ու ամեն ինչ, սովոր եք շնորհակալ լինել, ոչ ոքի նկատմամբ մի չարացեք, երբ արդեն չկան ձեր օրերի մեջ ու երբ կարոտում եք, այդ կարոտը մի համարեք ցածր ու սպանեք, ինչ է, թե նա կամ նրանք գնացել են, ինչ է, թե ձեզ թվում է, թե դուք էիք լավը, իսկ դիմացինը վատն էր, եթե կարոտում եք մի քաշվեք, գրեք, զանգեք ու պարտադիր չէ, որ դա պետք է արվի ինչ-որ պատասխանատվության կամ պարտականության համար հետագայում, ոչ, ուղղակի միասին անցկացրած ժամանակի ու այդ ժամանակը արժևորելու և գնահատելու համար. Մարդկանց մի օգտագործեք սեփական եսի արդարացման ու եսամոլությունից ազատագրման համար. Հիշեք, կարոտեք, շնորհակալ եղեք ապրածի ու ստացածի համար. Ժպտացեք, ներեք, եթե դրա անհրաժեշտությունը կա, ներողություն խնդրեք. Եթե զգում եք չէ կարել, բայց պետք է անեիք, հիմա հենց այդ ժամանակն է. Մոլորակը դանդաղ ապակինվում է, նրա հետ միասին ապակինվեք ու բուժեք ներսը ձեր, և երջանկությունը չի լքի ձեզ, որովհետև դուք մեկի երջանկություն եք, նկատեք, նկատեք մանրուկները, հաշվի նստեք ձեր հոգու ու սրտի հետ։